Հրանտ մտածեն քեզ ինչ անուն կսածեր, եթե Հրանտ չլիներ քո անունը։ Արի։ Հրանտ քեզ կսածեր, գիտես ինչ։ Ինչ։ Սենց ավելի ժամանակակից անուն։ Պատերբեկ։ Չէ, ոնակ Լեո կսածեր, բայց ոչ թե Լեո, դրանք տարի։ Առանձնայի։ Հա։ Հիմա որ քո անունը, հիմա կուզեի քո անունը Մերին լիներ։ Կամ Կարենը լիներ Կարե։ Պոնի էլ կսածեր, հեր։ Պոնի։ Ախպեր, ինքը արդեն այդ անունն ունի, ինձ չի տա։ Իսկ հիմա եկեք անուն մտածենք Մերին։ Եկեք։ Սիրուն անունը մայր, էլի կապ չունի հետ։ Մերի օրինակ դինամիկ։ Էրոր։ Ինչ էրո։ Հա, Մերին էրո է կսածեր։ Քեզ Լեոնիդա կսածեր։ Լոնը գրել է Գաբրիելը։ Լոնը գնաց բլոկ։ Հա, լիաս ու յունանունա։ Բայց մը հերը կսազեր քեզ։ Թե Դավիթ ամեն դեպքը։ Իսկ Ռուդո չեր սազի։ Չէ, Ռուդո մենակ մի մարդու է սազում։ Հայանտինյա բլոկ անենք, Ռուդոին էր մի անգամից։ Եկը գրել է մանր։ Մանութում մանրը կտակ ռեակցիա է տալի, էլի այդ մարդը ասած ամեն անգամ մանրի վրա։ Կոբալտ մեկը գրել է։ Մերի պլյուս Կամիլա, Մերիլա, բայց Մերիլա սիրուն է։ Ուրեմն սոսը պտի լինի Հրանտոս։